Խոստացել եք հայ ժողովրդին, եկել եք իշխանության, էլ չեք ուզում բանակցեք, դե էլ ինչ բանակցեք։ Իրանք ինչի պիտի բանակցեն։ Թող այն շրջափակման մեջ գտնվող Արցախի ներկայացուցիչները, որոնց Ադրբեջանը ոչ սուբյեկտ է համարում, ոչ ընդունում է որպես, ասում է, Արցախի հայ բնակչություն պիտի գան մեզ հետ խոսեն մենակ Ադրբեջանի սահմանադրությանը, օրենքներին ենթարկվելու մասին։ Այսինքն 18 տարեկան հայ տղաները պիտի երթան Ադրբեջանի բանակ, որ այնտեղ գլխատվեն, սպանվեն։ Արցախում պիտի լինի մենակ, ոնց որ Ադրբեջանում։ Գնացեք, բանակցեք։ Նրանք ասում են, լավ, որ մեզ սենց անտեր եք թողել, դրան էլ ենք պատրաստ։ Լես յարը Արտակ Բեգլարյանը պատմել է, տոմս են առել, որ գնան Բուլղարիա, հանդիպեն Ադրբեջանի ներկայացուցիչներ, տոմս են առել։ Ադրբեջանցիները զանգել են, ասել են՝ մի գնացեք, մերոնցից ընդդեմ մարդ չի գալու, մենք ձեզ հետ բանակցելու ոչ մի բան չունենք։ Բանակցողը պիտի պետություն էլ լինի պետությանը։